Իսկ էլեկտրիկի աշխատանքին զուգահեռ ի՞նչ է հասցնում անել խորհրդարանի պաշտպանության ազգային անվտանգության ներքին գործերի հանձնաժողովի նախագահի Աթորին Նստողը։ Գերիների հարցով պետք է տեսանելի եւ անտասանելի գործընթացներ կան։ Կինոներից էլ չէ՞ տեսել։ Գնում են, բանակցում են, աշխատում են, նույնիսկ դրա համար պարգևավճարներ ստանում, բայց Բաքվի ցոթանավը Երևան առանց մեր ռազմագերիների իջնում։ Լրագրողների հետ բացահայտանար գանքով շփվող Պաշտոնյան կիրթու կառուցողական կեցվածք ունի Թուրքիայի նախագահ Էրդողանի մասին խոսելիս։ Հիմա ինչ որ բան է տորակարգումը փոխվել, ասած պարոն Էրդողանը որ նստեց։ Պարոն չէ, Անդրանիկ Քոչարյանը հուզվում է շշուկներից, որ ռազմագերիների ձախողված վերադարձով Բաքուն նոր պահանջների մասին է հասկացնում։ Խոսքը հատկապես Մեղրիով ճանապարհի մասին է։ Բաքվից ու Անկարայից պատվիրակություն եկել է Երևան բանակցությունների։ Դուք տեսել եք այդ պատվիրակությունը։ Տեղեկություններ կար, գուցե մենք չենք։ Որտեղից։ Բայց այդպեսի պաշտոնական հաղորդագրություն արել են։ Ես չգիտեմ, մեդիա պորտ, Telegram պորտ։ 90-ականներին Մեղրիի պարետը վստահեցնում է, թե Մեղրիի հարց չկա, ու գերիների հարցը շահարկելու համար նորից լրատվամիջոցներին է մեղադրում։ Եվ 3.4 օր ստացան, դուք նկատեցիք, որ մենք մասնակից էինք օտար խաղերի սպասարկելու։ Օտար խաղեր, լրագրողները հուշում են, առաջինը հենց վարչապետի մամուլի խոսնակը ավետեց, թե գերիները ճանապարհին են։ Սա հերթական փնթի ապաշնոր պահվածքի արդյունք է։ Փորձեցին այդ թեմայով PR անել, որը թարս բան ստացվեց, էլի, այսպես ասեմ։ Որ օրերս պետք է 20-22 հայ ռազմագերի վերադառնար, Նաիրա Զորաբյան էլ տեղեկություն ուներ, բայց իր խոսքով փիարվելու կարիքը չի ունեցել։ Ինչպես դա անում էին իմ քայլի պատգամավորները, իդեպ կանանցից մեկը որևէ առնչություն չունի ընդհանրապես ռազմագերիների խնդրին, բայց անընդհատ ամբողջ գթալի նման սույնտիկինը մեջ է ընկնում։ Երեկվա հայտարարությունից հետո գերիների հարցերով զբաղվող փոխվարչապետին այլ բան չի մնում, քան հրաժարական տալը, ասում է Զորաբյանը։ Հենց հիմա դուք պիտի գրեք հրաժարականի դիմում եւ հեռանաք։ Կանե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։